Մեծ նկարչի ապագան Չարենցավանցի Գագիկը սկսում է հայերենի քաղաքի շատրվանները նկարելուց։ Չարենցավանը շատ է սիրում, պարզ պատճառով։ Մեջ մեկը, որ մեր քաղաքն է, դրա համար։ Գագիկի մասնագիտական կուրքը Դավինչին է, սովորում է Գարզուի անվան արվեստի դպրոցում։ Կերպարվեստ պար երաժշտություն, 5 տարում աշակերտների թիվը 250-ից 600-ի է հասել։ Ձգտում են բարձր պահել Չարենցի անվան քաղաքի մշակութային պատիվը։ Անցկացնում ենք շեֆական համերգներ, մանկապարտեզների, մանկատների, ծերանոցների, սահմանապահ զորքերի մոտ շատ միջոցառումներ անցկացնում ենք մեր բնակչության համար, աշխատելով այդ մշակութային կյանքը աշխուժացնել քաղաքում։ Չարենցավանն այսօր տոնելու երկու առիթ ունի՝ քաղաքի տոն ու Չարենցյան օրեր։ Այստեղ Չարենցն սովորում դեռ մանկապարտեզից։ Էլի գարուն կգա, կբացվի վարդը, սիրականն էլի յարին կմնա։ Չարենցյան շաբաթ միջոցառումների շարքի ամփոփմանը պետության ղեկավարն է ներկա։ Հրապարակում Չարենցի քաղաք էքսպոն է։ Չարենցավանի դպրոցներն ու մշակութային օջախները 15 տաղավարներում իրենց քաղաքի անցյալը ներկան ու ապագան են ներկայացնում։ Ես իմ Անուշ Հայաստանին, տոնակատարության օրներն է, թատերականացած ներկայացումը Չարենցյան միջոցառումների եզրափակումը։ Չարենցավանի կենտրոնում մեծ պոետի արձանը բացելու պատիվը Ես իմ Անուշ Հայաստանի խորագրով շարադրությունների մրցույթի հաղթողին է վերապահված։ Այս ակնթարը ինձ ուղեցել է ողջ կյանքում, շնորհակալություն ստացության համար։ Չարենցավանը նաև արդյունաբերական քաղաքի համբավն է վերականգնում, բացում է Հայաստանում առաջին մետաղե ամրանների արտադրամասը։ Սեփականատերերը նախագահ Սարգսյանին վերազինված արտադրամասի հնարավորությունների ու ներդրումների մասին են պատմում։ Ներդրումային ծրագրի շրջանակներում կառավարությունը 2011-ին 3 տարով հետաձգել էր ներմուծվող ապրանքների ավելացված արժեքի հարկի վճարումը։ Դրա շնորհիվ ASCE Group-ը վերազինել է Պողպատի ձուլման արտադրամասն ու ամրանների արտադրության նոր արտադրամաս ստեղծել։ Սարքավորումները Siemens ընկերության արտադրանք են։ Այստեղ ամենաժամանակակից տեխնոլոգիաներն են մեզ համար մեծ պատիվ, քանի որ սա առաջին նմանատիպ գործարանն է Հայաստանում։ 2011-ին գործարանում 76 մարդ է աշխատել, 71,000 դրամ միջին աշխատավարձով։ Այսօր աշխատողների թիվը 330 է, միջին աշխատավարձը 180,000 դրամ։ Գործարանի արտադրական հզորությունները հաշվարկային տարեկան 125,000 տոննա են, դեղ այդ արտադրական հզորություններին դուրս չենք եկել, նախատեսվում է, որ հունվար ամսին արդեն դուրս կգանք նշված արտադրական հզորություններին, նախատեսվում է տեղական շուկան եւ արտահանել նաեւ հարևան երկրներ։ ASCE Group-ն աջակցելու է մատչերի բնակարան երիտասարդ մասնագետներին բնակարանային ապահովության սոցիալական ծրագրին։ Բոլոր շենքերը կառուցվելու են ASCE Group-ի արտադրության ամրանների օգտագործմամբ։ Ընկերությունը դրանք տրամադրելու է 10% ձեռքով։ Հոլանդական տեխնոլոգիայով հայկական արևիտակ։ Ակունք համայնքում Բիգա հայ-հոլանդական համատեղ ձեռնարկությունը ելակ, ազնվամորի ու մոշ է աճեցնում, էկոլոգիապես մաքուր տեխնոլոգիայով։ Առաջին մասը էր, արա։ Շատ կտապում։ Եթե չէ, պետք է վավ չեխով չես։ Որոքում են կաթիլային եղանակով, ելակն աճում է հողից 90 սանտիմետր բարձրության վրա, Եվրոպայից ներկրված բնական պարարտանյութերով հարստացած հողում։ Ձեռքս էս ուշադիր շարժում ենք էս կոմ, ու նայում ենք կողքերը, հավաքում ենք, որ իր տերևները չջարդվի։ Ելակը հիմնականում արտահանում են, աշխատում է 73 հոգի, 100-ից 125,000 դրամ միջին աշխատավարձով։ Նաև զովացնող համակարգով ջերմատուն են կառուցել, լոլիկ են աճեցնելու։ Հովացման համակարգն է ամենակարևորը, որը հնարավորություն կտա ջերմոց օգտագործել նաև ամառ ժամանակ։ Բոլորովին նոր լույսեր են տեղադրվել, դա կարմիր և կապույտ լույսերի համադրությունն է, կոնկրետ այն թվաքանակն է ճառագայթների, որը անհրաժեշտ է բույսերի համար։ Շահնազարյան գինու կոնյակի տան արտադրանքը Ռուսաստանում, Ուկրաինայում եւ Ղազախստանում են վայելում։ Այլոց արտադրանքին անուն չեն դնում, որակի իրենց չափանիշն ունեն։ Աշխատել ենք Լենինենց, որ համապատասխանի մեր պահանջներին ու ժողովրդի պահանջներին։ Դա երկար խոսակցություն է, մենք ունենք 5 հատ տեխնոլոգ։ Այդքան ասեմ, այդքան արդեն երևի բավական է հասկացողի համար։ Իտալական արտադրության այս հոսկագիծը ժամում 3000 շիշ արտադրական հզորություն ունի։ Ընդհանուր ներդրումը շուրջ 19 միլիոն եվրո է։ Ընկերությունում աշխատում է 80 մարդ մոտ 180,000 դրամ միջին աշխատավարձով։ Սեփականատերը պետության ղեկավարին նաև ծրագրերն է ներկայացնում։ Նախատեսվում է կառուցել 8-ից 10,000 տոննա մթերման հզորությամբ խաղողի ընդունման, վերամշակման և թորման արտադրամասեր։ Արդյունքում կստեղծվի լրացուցիչ շուրջ 30 աշխատատեր։ Այս տակառը նախագահ Սարգսյանին են նվիրում, կոնյակն անցյալ տարվա բերքից է։ Արկադի Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ժամալրատվական։